Բարև ձեզ, շաբաթվա ամփոփ տեղեկատվությամբ օր լրատվականի կիրակնօրյա թողարկումն է եթերում։ ԵՀԿ Միսկի խմբի համանախագահող երկրի Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ եւ մասնակցությամբ փետրվարի 4-ին տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հեռավար հանդիպումը։ Ինչպես տեղեկացրել են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունից, կողմերը մտքեր են փոխանակել առկա հումանիտար խնդիրների լուծման, երկու երկրների ինքնիշխանության եւ իրավազորության ներքո տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման, Հայաստանի Հանրապետություն Ադրբեջանի Հանրապետություն սահմանագոտում լարվածության նվազեցման եւ սահմանազատման, Լեռնային Ղարաբաղ միջազգային կազմակերպությունների ելումուտի, ինչպես նաև հարցերի լայն շրջանակի վերաբերյալ։ Ըստ աղբյուրի, վարչապետ Փաշինյանն ընդգծել է ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության երկարաժամկետ կարգավորման եւ խաղաղության պայմանագրի կնքման անհրաժեշտությունը։ Ենթակառուցվածքների մասին մեկ այլ լուր Ռուսաստանից, ավելի ճիշտ Մոսկվայից հայտարարեցին, որ այս պահին դեռ հստակություն չկա։ Մասնավորապես Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան Լաչինի միջանցքին այլընտրանքային ճանապարհի կառուցման մասին հարցին ի պատասխան նշել է, որ տեղեկատվություն դեռ չունի։ Մենք այդ թեման հսկողության տակ ենք պահելու, երբ կլինեն տվյալներ, ես դրանցով կկիսվեմ, բայց այս պահին դրանք չկան, ասել է Զախարովան։ На данный момент у меня по этому вопросу отсутствует информация. Я видела сообщения, мы будем их, я имею в виду, эту тему, естественно, держать на контроле. Как только будут какие-то данные, я с вами поделюсь. Но на данный момент их нет. Շարունակենք շնորհության թեման եւ անցնենք ներհանրապետական անցուդարձին։ Անցնող շաբաթվա ընթացքում նախագահ Արայիկ Հարությունյանը եղել է մի քանի շինհարթակներում։ Մարտակերտի շրջանի մի շարք գյուղերում կատարած շրջայցի ընթացքում երկրի ղեկավարը նաեւ հանձնարարականներ է տվել մի շարք ծրագրերի վերաբերյալ։ Մի դեպքում խոսքը գյուղը մայրուղուն կապող ճանապարհի բարեկարգման մասին է, մյուս դեպքում ջրագծերի, գրեթե ամենուր առաջնային է նաեւ ազատ բնակարանների վերանորոգման թեման։ Այս ծրագրի շահառուները օկուպացված բնակավայրերից տեղահանված բնակիչներն են։ Գառնակարում գլխավոր խնդիրը խմելու ջրի հետ է կապված։ Աղբյուրներն են տարեստարից համակում, օրվա կտրվածքով 2 ժամ է ջուր մատակարարվում բնակչությանը։ Հարցը ներկայացրին լուսման տարբերակն էլ հետը։ Նա կան աղբյուրներ, մի քիչ հեռու է, մոտիկացնեն գյուղին, ջրամբար ունենք, որպեսզի կարգավորվի ջրի խնդիրը։ Գառնակարի բնակիչների մտահոգող հարցերից է նաև գյուղը մայրուղու հետ կապող ճանապարհահատվածի ոչ բարվոք վիճակը։ Մայրուղուց միջև գյուղամիջ ճանապարհը ոնց որ տեսակ լավ վիճակում չի, խնդրեցինք հնարավորություն չափով օգնի վերանորոգվի։ Այսինքն դուք ասֆալտապատ եք ուզում, թե… Մենք առաջարկեցինք ոնց հնարավոր է։ Առաջարկն ընդունվեց։ Հավանականությունը մեծ է, որ այս տարի մայրուղու հետ կապող ասֆալտապատ ճանապարհ կունենան ոչ միայն գառնակարցիները։ Հավանական է, այս տարի սաղել զորակ ասֆալտապատիկ։ Հավանական է, հսցնանք, եթե այս տարի հսցնինք, ոչ ոչ միայն ձեր, եթե սկսում ենք միասին ծմակավը շախմասորը միասին բիլիանին։ Ինչով են զբաղվում գառնակարցիներն ընդհանրապես, հետաքրքրում է նախագահը։ Ցանկություն չունեն արդյոք գյուղում զարգացնել մեղվաբուծությունը, առավել ևս երբ պատերազմից հետո հանրապետությունում մեղրի արտադրման ծավալների անկում է գրանցվել։ Գյուղում այսօրվա դրությամբ շուրջ 400 մեղվափեթակ կա, դա քիչ է։ Մեղվաբուծությունը զարգացնելու համար գառնակարն իր բնակելի մայական պայմաններով ավելի մեծ հնարավորություն ունի։ Եղած պոտենցիալը պիտի օգտագործեք, պարոն Խանոմյան, օրինակ բերիք մեղվաբուծության վրա մը ստավկատիկ նման գյուղերում, ասես շախմասուր, ծմակավող, գառնակար, փոքր գյուղերում, բոլորի հետ, որտեվ ասում մեր մեղրի արտադրությունը հիմնական տարածքները, որ իրալա Քաշաթաղի շրջանում, Շահումյանի շրջանում ու կուրցրանում։ Պետք է խթանել նաև գյուղի բնակչության թվի աճին, ասում է նախագահն ու ևս մեկ պայման ավելացնում։ Գառնակարում հաստատված տեղահանված ընտանիքներից յուրաքանչյուրը 15-ից 20 մեղվա ընտանիք կստանա։ Գրեթե նույն խնդիրներն էլ Շահմասուր գյուղն ունի։ Այստեղ սակայն պակաս է ոչ միայն խմելու, այլև ոռոգման ջուրը։ Առաջները միլալա, ոռոգովի ջուրը լալա, խմելու ջուրը բոբոլանան։ Ասենք շուտքում երկու հետ ընկելալ, բաստուղել է ժողովուրդ են։ Ձմեռնը վախտալա, պաստայան ելեն։ Մենք շուտքը մը հետ ընկ, բաստուղում հազիվ մի քիչ ժամա։ Այդքան ահերիք են, ասենք ջուրը այդքան խրեգիա շուտ բրծնում է։ Ջրի պակասը գյուղում պայմանավորված է ոչ միայն եղանակային պայմանների, այլև հնամաշ ջրագծերի ու ջրամատակարարման ներքին ցանցի հետ։
Ըստ համայնքի ղեկավարի կապիտալ վերանորոգման ինչպես նաև հաշվիչների տեղադրման անհրաժեշտություն կա, որպեսզի եղած ջուրն էլ խնայողաբար օգտագործվի։ Խնդիրը կլուծվի հնարավորինս կարճ ժամկետներում, խոստացել է նախագահը, կասֆալտապատվի նաև Շահմասուրու Մայրուղուն կապող ճանապարհահատվածը։ Շահմասուրի դպրոցի շենքային պայմաններն էլ բավարար չեն, կցակառույցի անհրաժեշտություն է ծագել։ Ես գալիս ուսումնական տարում 2 դասարան պիտի լինի, որ ասենք կոմպլեկտներ կարենք տեղավորենք, փոխենք նորմալ որ տեսանեն։ Այսինքն գցակառույց գցակառույց, հա, 2 սենյակ, գոնե 2 սենյակ գցակառույց պիտի լինի, որ հերիքան է։ Շահմասուրում տեղահանված 2 ընտանիք է հաստատվել, ցանկացողներ եւս կան, սակայն ազատ բնակ ֆոնդի վերանորոգման աշխատանքներ կատարելն ապարդյուն է համարում համայնքի ղեկավարը։ Մեծամասնությունը վթարային է, ազատ տները ասենք եկալ են քաղաքաշինության կողմից, եկալ են մասնագետներ եշալ, ասում են ճակեր տված ապատերը իմաց չկա խարժանելի, ավելի լավ է զրոյից սարքեն կան այդ ճակ տված պատերը գործանեն պարանքի ականջի։ Խաչենի ձորակ շրջայցի ժամանակ նախագահ Հայկ Հարությունյանը եղել է նաև ծմակահողում, աստեղ նույնպես օրախնդիր են համարում ջուրը։ Ջրի պաշարը կա, ուղղակի ջրատարի եւ ներքին ցանցի խնդիր ունենք։ Ջրի հարցը կլուծվի եւ ոչ միայն ծմակահողը շտով ասֆալտապատ ճանապարհով կկապվի Մայրուղուն։ Գյուղի բնակ ֆոնդը հին է, տների վերանորոգման ու վերակառուցման կարիք ունեն։ Այդ ուղղությամբ նախորդ տարի որոշակի աշխատանքներ կատարվել են։ Ծմակահողում նույնպես տեղահանված մեր հայրենակիցների ժամանակավոր ապաստան են տրամադրել։ Այսօրվա դրությամբ 5 ընտանիք 17 բնակիչներով որտեղից են։ Հադրութից ունենք, Շուշիից ունենք եւ մեր Մարտակերտի շրջանի տեղահանված գյուղերից ունենք, Հովտաշեն։ Բայց ազատ բնակ ֆոնդ ունեք։ Ազատ բնակ ֆոնդ էս պահին 7-ից 10 բնակարանով կարող ենք ժամանակավոր կացարաններ տրամադրել մարդկանց, բայց մինիմալ պայմանները ապահովելու ենք։ Նախագահը եղել է նաև Հաթերքում, տեղում ցանոթացել է խնդիրներին կատարված ու ընթացիկ աշխատանքներին։ Գերեզման ուստանող ճանապարհն է բարեկարգման ենթակա, գյուղացիները հուսով են, որ այն կասֆալտապատվի։ Ամեն տարի անձրևաջրերից հետո, ցելավներից հետո քանդվում է, շատ դժվար է պահել այդ ճանապարհը, ու բացի այդ ճանապարհի վրա գյուղի մեծ մասը, մի ահագին բնակչություն այդ թաղամասում ապրում, անընդհատ այդ ճանապարհի հետ կապված մեծ խնդիրներ է առաջանում։ Գիշերային լուսավորման հարցը պետք է լուծվի Հաթերքում, նաև հին էլեկտրասյուները պետք է փոխարինվեն նորով։ Մանկապարտեզի շենքի վերանորոգման ու բժշկական նոր ամբուլատորիայի անհրաժեշտություն կա գյուղում։ Ներկա պահին մանկապարտեզ և հիվանդանոցը տեղակայված են մանկապարտեզի շենքում։ Հիվանդանոցի շենքը 90-ականներին փլուզվելա, ու մինչև օրս չունենք։ Նախատեսվեց այս տարի սկսվի հիվանդանոցի առանձին շինություն, առանձին հիվանդանոց պետք է ունենանք համայնքում, եւ մանկապարտեզը կվերանորոգվի։ Պատերազմից հետո Հաթերքում հաստատվել է շուրջ 200 տեղահանված, ընթացիկ տարում առնվազն 50 տեղահանված ընտանիք եւս պետք է հաստատվի Հաթերքում, նախագահ Հայկ Հարությունյանի հանձնարարականն է։ Շատերն են ցանկանում ապրելու արարել Հաթերքում, սակայն բնակ ֆոնդի հետ կապված խոչընդոտներ կան։ Այսօրվա դրությամբ ազատ բնակ ֆոնդում վերանորոգման ենթակա մոտ 200 առանձնատուն կա, շինարարները պետք է հասցնեն բավարարել պահանջը։ Ամեսը քանի միլիոնի կատարողական տա։ Եվ ամեսը կարելի է 4-8 տոն սարք։ Ամեն սուտոնը տամուկ, ամեն ամսա 8 տանը ֆինանսավորումը ես ապահովում, վեր ամս եշի, առաջին ֆինանսավորումը տոլանը փետրվարի 15-ին, ամեն ամսա 15-ին, ձեր ուզած գումարը վեր տավիչ, հաջոր 16-ին կյամը կաբինետս, բայց մի պայմանամ ամեն սուտը ապահովումը։ Հաթերքի համայնքապատկան հողատարածքներում շարունակում են ջրարբիացման աշխատանքները, անցած տարի շուրջ 150 հեկտարն արդեն որոքովի է դարձել։ Շարունակվում են Արցախի օկուպացված բնակավայրերից տեղահանված բնակիչների համար բնակարանաշինական ծրագրերը, որոշ դեպքերում համայնքներին կից նոր թաղամասեր են կառուցվում, որոշ դեպքերում նոր բնակավայրեր, որտեղ կկարողանան կոմպակտ բնակություն հաստատել նախկին համագյուղացիները, Հադրութի շրջանի Ազող, Դրախտիկ, Շուշիի շրջանի Քարինտակ, Ասկերանի շրջանի Ավետարանոց, Սղնաղ, Ջրաղասներ, Մոշկմահատ և Մադաթաշեն բռնազավթված համայնքներից տեղահանված բնակիչների համար ավելի քան 700 առանձնատուն է կառուցվում, ով երբ է իր սեփական հարկի տակ հաստատվելու։ Շինհարթակներում շրջայցի ժամանակ նախագահին առաջին հերթին այս հարցներ հետաքրքրում, պայմանը սակայն անփոփոխ է, անգամ սեղմ ժամկետներում աշխատելու դեպքում որակը չպետք է տուժի։ Նորագյուղի վարչական տարածքում կառուցվող բնակավայրում 145 առանձնատուն է նախատեսված Քարինտակի բնակիչների համար։ Ծրագիրը ավարտին կհասցվի 2023-ին։ Նախագահ Հայկ Հարությունյանը տեղում ծանոթանում է աշխատանքների ընթացքին։
Հովսեփավանում շինաշխատանքները սկսել են 2021-ի հուլիսին, պետական, Հայաստան համահայկական հիմնադրամի եւ բարեգործական խողովակներով։ Միայն մեկ բարեգործական ներդրումով նախատեսված 92 առանձնատներից 77-ի հիմքերն արդեն դրված են։ Աշխատանքները կատարվում են պատերի վրա, 37 պատեր արդեն շարված են, ծածկի վրա ենք աշխատում, 12 տուն ունենք արդեն տանիքա ծածկը իրականացված։ Սկսել ենք մեջ ներսի աշխատանքները, միջնորոմների շարվածները, սվաղը, սալիկապատում։ Շտով սկսելու են բնակավայրի ջրահեռացման համակարգի կառուցման աշխատանքները։ Նպատակադրված է մինչև տարեվերջ ավարտին հասցնել աշխատանքները Հովսեփավանում։ Կառուցում են 2 սենյականոց, 3 սենյականոց եւ 4 սենյականոց, 5 սենյականոց բնակելի տներ։ Բացի 92 բնակելի տներից կառուցվելու է նաեւ դպրոց, համայնքային կենտրոն։ Սա արդեն Աստխաշենի հարևանությամբ կառուցվող բնակավայրն է, օկուպացված Սղնախի, Ջրաղասների, Մոշխումհատի եւ Մադաթաշենի բնակիչների համար։ Ըստ նախագծի 211 տուն է կառուցվում։ Նախատեսվում է շահագործման հանձնել մի քանի փուլով։ Աշխատանքները սկսել ենք փետրվար 2021 թվականի փետրվարի 13-ին։ Նախատեսում ենք մինչև հունիս-հուլիս ամիսներին 75 բնակարաններ բնակեցնենք առաջի փուլով։ Երկրորդ փուլով մինչև տարվա վերջ բոլոր 4 համայնքները։ Հողը բերի է, բնակավայրի ապագա տերերը կարող են զբաղվել տարբեր մշակաբույսերի աճեցմամբ։ Տնամեր ցողատարածքները կազմում են 1200-ից 1500 քառակուսի մետր, առանձնատները 2, 3, 4 եւ 5 սենյականոց են։ 73 քառակուսի մետրից մինչև 106 քառակուսի մետր մակերեսով բնակելի տարածքով։ Բնակատեղին ունենալու է իր ենթակառուցվածքները, կանաչապատվելու է, հարևանության պատգատու այգիներ են հիմնվելու, նաև ջերմոցային տնտեսություններ են կառուցելու, լուծելով բնակիչների զբաղվածության հարցը։ Բոլոր ստանդարտներին համապատասխան կատարում է շինարարությունը, մեր կողմից եւս համայնքի ղեկավարների կողմից վերահսկվում է այդ շինարարությունը։ Առաջի փուլում տները, առանձնատները տրամադրելու է այն մարդկանց, ովքեր աշխատում են շինարարությունում, այո, մեր յուղից էլ շինարարությունում ընդգրկված մարդիկ կան, ովքեր առաջինը բնակարանամուտ կտոնեն։ Օկուպացված ավետարանոցի բնակիչները կհաստատվեն Հայաստանի հարևանությամբ, այստեղ շինաշխատանքները մեկնարկել են 2021-ի հոկտեմբերին։ 254 տան վրա պատրաստում եք աշխատանքներ կատարեք, արդեն 10% տների վրա սկսվել է աշխատանքները, կլինի գյուղապետարան, առանձին բուժ հաստատում, առանձին մարզա հրապարակ, ունի ինքը նաև մանկապարտեզ գյուղի մեջ։ 3 եւ 4 սենյականոց առանձնատներ են կառուցվում, տնամերձը 1200 քառակուսի մետր է, ավետարանոցի բնակիչները եկել տեսելու հավանություն են տվել, վստահեցնում են շինարարության պատասխանատուները։ Ավետարանոց գյուղից մեծ մասսակ այստեղ աշխատում են, իրանք իրաց գյուղը կարելի ասել իրաց ձեռքերով կառուցում են, մեր ավետարանոցի գյուղապետն է իր ընտանիքով ներգրաված աշխատանքների, շատ ծավալուն աշխատանքներ են կատարվում։ Օր առաջ ավարտին հասցնել շինարարությունը, բացի եւ խստորեն պահպանել որակը, այս սկզբունքով են առաջնորդվում շինարարները։ Ավետարանոցի տեղահանված բնակիչների համար կառուցվող նոր բնակավայրը նախատեսում է շահագործման հանձնել մինչև 32 ամիսը։ Ասկերանի շրջանի Քրասնիկ գյուղում նոր թաղամաս է կառուցվում, արդեն շուրջ 4 ամիս է ընթանում են շինարարական աշխատանքները։ Նոր թաղամասը հատկացվելու է Թշնամու կողմից օկուպացված Ակնախբյուր գյուղի բնակիչներին։ Ընդհանուր առմամբ այս թաղամասում 216 բնակարան է նախատեսվում։ Ասկերանի շրջանի օկուպացված Ակնախբյուր գյուղի բնակիչների համար Քրասնիկ գյուղում նոր թաղամաս է կառուցվում։ Աշխատանքները մեկնարկել են 2021-ի նոյեմբերին։ Հողաշինական եւ հիմքերի կառուցման աշխատանքներն իրականացնում է Կապավոր ընկերությունը։ Նախագծով նախատեսված է 216 բնակարան։ Աշխատանքները սկսել ենք 21 թվականի աշնանը, աշխատանքները ընթանում են, սա կազմակերպում են, այսինքն 3 հարթակ, ամեն հարթակում նախատեսված է 4 շենք։ Մեր խնդիրն է շենքերը կառուցել, հասցնել մինչև 0 նիշին, այնուհետև աշխատանքները կշարունակի ուրիշ կազմակերպություն։ Ծրագիրն իրականացվում է պետական միջոցներով, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պատվերով։ Շինարարության ընթացքին հետևել է նախագահ Արայիկ Հարությունյանը։ Թաղամասում կլինեն նաև խաղահրապարակներ և անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Դի կառուցվում են 12 բնակելի շենք, որից սկսած են 12-րդ և 9-րդ շենքերը։ 9-րդ շենքի ծածկը արդեն ավարտած է, 12-րդ շենքի
լիցքի աշխատանքները պետք է կատարենք, այնուհետև ծածկի աշխատանքները։ 11-րդ և 10-րդ շենքերի հիմքերը արդեն փորված են, իսկ մնացած հողային աշխատանքները ընթացքի մեջ են, այսինքն 2-րդ և 3-րդ հարթակների հողային աշխատանքները ընթացքի մեջ են։ Շինարարության 3-րդ հավարտական փուլում կապավոր ընկերությունը կանցկացնի ենթակառուցվածքներն ու կբարեկարգի թաղամասը։ 2021 թվականը քաղաքաշինության ոլորտում առանձնացել է հատկացված միջոցների ռեկորդային չափով։ Պետական հատկացումներին զուգահեռ ակտիվ ներգրավել են նաև բարեգործական միջոցներ։ Հիմնական աշխատանքները ծավալվել են բնակարանաշինության և ենթակառուցվածքների անցկացման բարեկարգման ուղղությամբ։ Տարեվերջին արդեն ակնհայտ էին այդ աշխատանքների առաջին արդյունքները։ Քաղաքաշինության նախարարի խոսքով 2022-ը ավարտին հասցված ծրագրերով ավելի հարուստ է լինելու։ Կապիտալ ներդրումների ծրագրին հատկացված գումարների առումով 2021-ն Արցախի համար ռեկորդային էր։ Կապիտալ ներդրումների պետական պատվերի սկզբնական ծավալը անգամներով բազմապատկվել է 9 միլիարդ 242 միլիոն դրամից, տարեվերջին հասնելով 44 միլիարդ 827 միլիոն դրամի, որից 19 միլիարդ 366 միլիոնի շինաշխատանքներն իրականացվել են արտաբյուջետային միջոցների հաշվին։ Նախարարության գործունեության հիմնական ուղղությունը եղել է պատերազմի հետևանքով ավերված շենք շինությունների վերականգնումն ու տեղահանվածների համար տների կառուցումը։ Ընդհանուր հանրապետության տարածքում պատերազմական գործողությունների հետևանքով վնասված շենք շինությունների թիվը կազմում է 7622, որից 120-ը ենթակա են վերակառուցման կամ տեղում հիմքից նոր շենք շինությունների կառուցմանը։ Հաշվետու տարում շինարարական կազմակերպությունների կողմից վերանորոգման աշխատանքներ են սկսվել 2988 օբյեկտում, դրանցից 543-ում աշխատանքները կավարտվեն ընթացիկ տարում։ Ավելի քան 1000 բնակելի տների և հասարակական նշանակության օբյեկտների տրամադրվել է շինանյութ տանիքների վերանորոգման նպատակով։ Պատուաների և դռների փոխարինման աշխատանքներն իրականացվել ավելի քան 2500 հասցեներում։ Շրջվարչակազմերի կողմից ներկայացվել է թվով 1748 հին և դիրազուրկ բնակելի տների ցանք, որից 429-ում վերանորոգման աշխատանքներն ավարտված են և տրամադրված մեր տեղահանված համակարգացիներին, եւս 121-ում աշխատանքները ընթացքի մեջ են։ Զուգահեռ վերանորոգման աշխատանքներ են իրականացվում զոհված ազատամարտիկների ընտանիքների բնակելի տներում։ Ծրագիրը շարունակական է լինելու։ Պետական միջոցներով շինարական աշխատանքներ են սկսվել 957 բնակելի տների կառուցման համար, որից 914-ը տրամադրվելու է տեղահանված ընտանիքներին։ Ստեփանակերտ քաղաքի Մարտունին 45 հասցեում 23 բնակարանանոց բնակելի շենքի, Ասկերանի շրջանի Հովսեփավան համայնքում 27, Աստղաշեն համայնքում 211, Նորագյուղ համայնքում 145, Այգեստան համայնքում 254, Խնածախ համայնքում 160, Իվանյան համայնքում 21, Կարմիր գյուղ համայնքում 64 և ևս 43-ը ծնելիության և բազմազավակության խթանման ծրագրով բազմազավակ ընտանիքների համար։ Մեծածավալ բնակարանաշինությունը իրականացվում նաև Հայաստան համահայկական հիմնադրամի բարեգործական միջոցներով, 100 տուն Հայաստանի հանրային հեռուստաընկերության ծրագրով և ապրելու Արցախ հիմնադրամի միջոցներով։ Մասնավոր ընկերությունների կողմից սկսված է 751 նոր բնակելի տների կառուցման աշխատանքներ։ Զուգահեռ իրականացվել են արտաքին լուսավորության ցանցերի, գազամատակարարման, ջեռուցման համակարգերի արդիականացման աշխատանքներ, նաև մեծ ծավալի ճանապարհաշինարարություն։ 2021 թվականին ավարտվել են Մայրուղուց մի շարք համայնքներ տանող ճանապարհների ասֆալտապատման աշխատանքները, այդ թվում Խնձրիստան, Հիլիս, Բերդաշենից, Աշան, Առաջաձոր, Հարությունագոմեր, Քերթ, Կարմիր շուկա թաղավարտ, Հաթերք Զարդախաչ, Մաղավուս, Ստեփանակերտ, Խնածախ, Այգեստան ավտոճանապարհները։ Ընթացքի մեջ են Պողոսագոմեր, Մեծշեն, Աղաբեկալանջ, Մոխրաթաղ, Գյուղ տանող ճանապարհների կառուցման աշխատանքները։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցները ներգրաված են նաև ճանապարհաշինության ծրագրում, իսկ ընդհանուր առմամբ հիմնադրամի կողմից Արցախում իրականացվող ծրագրերի արժեքը կազմում է ավելի քան 38 միլիարդ դրամ։ Գումարների արդյունավետ օգտագործման նաև աշխատանքների որակի ստուգման նպատակով քաղաքաշինության նախարարության կողմից իրականացվող աշխատանքները ենթարկվում են բազմաստիճան վերահսկողության։ Շատ հաճախ քաղաքացիների բողոքների հիման վրա ստուգվում են նաև վերանորոգման աշխատանքները, ծավալներն ու կահավորման գործընթացը։ Տեղ-խսկիչ շինարարական կազմակերպություն կապը բացառելու նախագահի դիտողության հիման վրա նախարար Արամ Սարգսյանը բերեց մի օրինակ։ Աշխատակիցներից մեկը արդեն իսկ դիմումի համաձայն ազատվել է աշխատանքից, նախընտրելով որպես կապալառու կազմակերպություն հանդես գալ որպես շինարարական աշխատանքների իրականացման համար։
Իսկ նրանք, որոնք փոխկապակցված են որևէ շինարարական կազմակերպության հետ, կարող են մասնակցել տարբեր գերատեսչությունների հայտարարած մրցույթներին։ Շարունակելով դժգոհությունների բողոքների թեման, նախարարը նշեց, որ հաշվետու տարում մոտ 250 դիմում տարբեր պատճառներով մնացել է անպատասխան։ Իրենց տեսակետից հիմնականում ծրագրի շահառու չլինելու հանգամանքով պայմանավորված։ Բողոքներ կլինեն, և դա նորմալ է, ասում է նախարարը։ Պատրաստ են ցանկացած բողոքի հետքերով գնալ և պարզել իսկությունը։ Եթե խնդիրը մեր մեջ լինի, մենք անպայման այդ հարցին արագ լուծում տալու ենք, եթե չէ, ուղղակի դուք էլ ձեր տեսակետը կհայտնեք, որ այս մարդը ծրագրի շահառու չէ։ Նախարարի խոսքով նման դիմումատուների խնդիրները կփորձեն լուծել սոցիալական այլ ծրագրերի շրջանակում։ Հաշվետու տարում քաղաքաշինության նախարարությունը համագործակցել է 240 շինարարական, դուռ պատուհան շինանյութ մատակարարող 51 կազմակերպությունների, 54 նախագծային, կահույք արտադրող 12 ընկերությունների հետ։ Անցնող շաբաթվա ընթացքում 2021-ի աշխատանքները ամփոփող ասուլիսներով հանդես են եկել մի շարք նախարարներ եւս։ Այդ թեմաներին կանդրադառնանք քիչ հետո, մինչ այդ մի քանի թեմա խորհրդարանական անցուդարձից։ Փետրվարի 2-ին մեկնարկել են Արցախի Հանրապետության ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի աշխատանքները, սահմանադրության մեջ փոփոխություններից մինչև հարկային ոլորտում նոր մեղմացումներ, օրակարգում ներառված հարցերը բազմաշերտ էին։ Պատգամավորական հայտարարությամբ հանդես է եկել Արամայիս Աղաբեկյանը։ Մեկնարկել է ազգային ժողովի 5-րդ նստաշրջանը, խորհրդարանը միաձայն հավանություն է տվել Արցախի Հանրապետության սահմանադրության փոփոխության նախագծին։ Ըստ փոփոխության եւս 5 տարով երկարաձգվել է վարշատարածքային բաժանումների գործընթացը։ Իրավիճակը քննարկվել է, այնուհետև խմբակցությունների հետ քննարկել ենք վարշատարածքային բաժանման վերանայման վերաբերյալ կետը, եւ այս առումով քաղաքական ուժերի մոտ կոնսենսուս կա, որ մարտին վարչատարածքային բաժանման վերաբերյալ փոփոխություններ չեն կանի։ Փոփոխությունը հենց վերաբերվում է սրան։ Ժամանակավոր անաշխատունակության և մայրության նպաստների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը գործընկերների քննարկմանն է ներկայացրել պատգամավոր Կարինե Աթայանը։ Կորոնավիրուսի տարածման հետևանքով Արցախի Հանրապետությունում համաճարակային վիճակը հաշվի առնելով անհրաժեշտ ենք համարում օրենսդրական դաշտի բարելավումը։ Օրենսդրական կարգավորումը նպատակ ունի բարձրացնել աշխատունակ քաղաքացիների սոցիալական պաշտպանությունը, ինչպես նաև աջակցել հակահամաճարակային միջոցառումներին։ Սույն թվականի հոկտեմբերի 27-ին ստացել ենք Արցախի Հանրապետության կառավարության կողմից առաջարկությունները, որոնք ընդգրկվել են, համաձայնվել ենք այդ առաջարկությունների հետ, և առաջարկությունները ընդգրկվել են նախագծում։ Հարակից զեկույցով հանդես է եկել կառավարության ներկայացուցիչը։ Գործադիրի դիրքորոշումը դրական է։ Օրենքի նախագիծն ընդունվել է 30 կողմձայնով։ Գործող օրենքի համաձայն ժամանակավոր անաշխատունակության բոլոր դեպքերում ժամանակավոր անաշխատունակության նպաստը հաշվարկվում է միջին ամսական աշխատավարձի 80%-ից։ Ներկայացված օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի ընդունման դեպքում վարձու աշխատողների և ինքնօրինաբար իրենց աշխատանքով ապահոված անձանց կորոնավիրուսային հիվանդության դեմ կախարգել իշ պատվազման կողմնակի ազդեցության պատճառով առաջացած ժամանակավոր անաշխատունակության նպաստը կհաշվարկվի միջին ամսական աշխատավարձի 100%-ից։ Պատգամավոր Արթուր Հարությունյանի նախաձեռնությամբ խորհրդարանն ընդունել է տեղական տուրքերի և վճարների մասին օրենքում, տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Նախատեսվում է տեղական տուրքերը նվազեցնել միջինը 20%-ով։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Թուրքիայի և միջազգային վարձկան ահաբեկիչների մասնակցությամբ Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազրծված պատերազմի հետևանքով տնտեսվարող սուբյեկտների և մեր քաղաքացիների մոտ առաջացած ֆինանսական խնդիրների թեթևացման, ինչպես նաև տեղական տուրքերի տեսակների և սահմանված որոշ շեմերի հստակեցման անհրաժեշտությամբ։ Օրենքների նախագծերի փաթեթն ազգային ժողովն ընդունել է միաձայն։ Անցնող շաբաթվա ընթացքում խորհրդարանը ևս մեկ լիագումար ունեցավ արտահերտ սահմանադրության փոփոխություններն այսուհետ կհրապարակի ազգային ժողովի նախագահը։ Դա սահմանող ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը փետրվարի 4-ին քննարկվել, քվեարկվել և ընդունվել է խորհրդարանում։ Արտահերտ նիստի օրակարգում միայն այդ հարցներ ներառված։
Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ գումարված ազգային ժողովի արտահերտնիստի օրակարգում մեկ հարց է. Քննարկմանը դրված ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նիստին ներկա է 26 պատգամավոր, հիմնական զեկուցողը արդարադատության նախարար Ժիրայր Միրզոյանն է։ Նրա խոսքով նախագծի ներկայացումը պայմանավորված է օրենքով նախատեսված սահմանադրության փոփոխությունների հրապարակման վերաբերյալ դրույթը սահմանադրությանը համապատասխանեցնելու անհրաժեշտությամբ։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն սահմանադրության փոփոխությունները ստորագրում և հրապարակում է հանրապետության նախագահը։ Մինչդեռ նա սահմանադրությամբ նման լիազորությամբ օժտված չէ։ Սահմանադրությամբ նախագահն ունի ուղղակի լիազորություն ստորագրելու և հրապարակելու միայն ազգային ժողովի կողմից ընդունած օրենքները, իսկ սահմանադրության իմաստով սահմանադրության փոփոխություններ և օրենք հասկացությունները ընդունման ընթացակարգի, իրավական նորմերի աստիճանակարգության և բովանդակային առումով տարբեր են։ Օրենքի նախագծով ազգային ժողովի նախագահին է վերապահվում սահմանադրության փոփոխությունները հրապարակելու լիազորությունը և վերածվում է ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համապատասխան դրույթի հակասությունը սահմանադրության հետ։ Որոշ առաջարկներ էլ քննարկումների ընթացքում են ստացել։ Մենք քննարկման ժամանակ առաջարկություն ենք ստացել նաև նախագծում ազգային ժողովի որոշմամբ ընդունված բարերը փոխարինել ազգային ժողովի ընդունած բարերով, ընդունել ենք և արդեն վերջնական այս տեսքով ներկայացված է նիստին։ Առաջարկվող փոփոխության վերաբերյալ մտավախություն է հայտնել Արցախի ժողովրդավարական կուսակցության խմբակցության անդամ Գեղամ Ստեփանյանը։ Նրա կարծիքով հնարավոր է բախվել մի իրավիճակի, երբ առանց նախագահի կարծիքը հաշվի առնելու ազգային ժողովը հնարավոր է փոփոխի սահմանադրության ցանկացած կետ։ Չեք կարծում, որ հետագայում կարող է ինչ-որ քաղաքական գործընթացների մեջ իրավիճակ լինել, երբ որպես ազգային ժողով և նախագահական ինստիտուտ ինչ-ինչ իրավիճակի կամ ինչ-ինչ հարաբերությունների դեպքում ազգային ժողովը առանց նույնիսկ նախագահի որևէ դիտարկում հաշվի առնելու, այսպես ասած, սահմանադրության ցանկացած կետ, որը թույլ է տալիս փոխել ազգային ժողովով, առանց նախագահի կարծիքը հաշվի առնելու, այսպես ասած, փոխի։ Չեք կարծում, որ մենք կարող ենք բախվել նման իրավիճակում։ Սահմանադրությունը ընդունվում է երկու ընթացակարգով. Առաջինից երրորդ հոդվածը, 6-րդ, 9-րդ եւս այլ հոդվածներ ընդունվում են միայն հանրաքվեով ժողովրդի կողմից։ Այս ընթացակարգով ընդունված սահմանադրությունը, երբ ներկայացվի նախագահի ստորագրման, տրամաբանական չէ, որ նա կարող է առաջարկությամբ կամ առարկություններով վերադարձնել, ում վերադարձնել։ Իսկ ազգային ժողովի մնացած հոդվածները, որոնք ընդունվում են ազգային ժողովի կողմից, ընդունվում են որակյալ մեծամասնությամբ։ Գլխադասային պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սևակ Աղաջանյանը ներկայացրել է հանձնաժողովականների գնահատականը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը քննարկվել է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում և տրվել է դրական եզրակացություն։ Խնդրում եմ այն ընդունել որպես օրենք։ Նախագիծը դրվեց քվեարկության, ընդունվեց ձայների 24 կողմ, 2 ձեռնպահ հարաբերակցությամբ։ Կողմ 24, դեմ չկա, ձեռնպահ 2, որոշումը ընդունված է, շնորհակալություն։ Ազգային ժողովում շրջանառության մեջ է Արցախի բռնազավթված տարածքների վերաբերյալ օրենքի նախագիծը։ Առաջին ընթերցմամբ այն ամենայն հավանականությամբ կներկայացվի խորհրդանի առաջիկա փետրվարի 16-ին նիստում։ Մինչ այդ համահեղինակներից ոմանք են խոսել նախագծի որոշ մանրամասների մասին։ Արցախի բռնազավթած տարածքների մասին ազգային ժողովում շրջանառության մեջ դրված օրենքի նախագծի համահեղինակները խորհրդարանի նախագահ Արթուր Թոմասյանն ու խորհրդարանում ընդգրկված 5 խմբակցության ղեկավարներն են։ Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանի խոսքով նման օրենքի ընդունումով մենք վերահաստատում ենք, որ Ադրբեջանի կողմից բռնազավթված տարածքները Արցախի Հանրապետության անբաժանելի մասն են։ Բռնազավթված տարածքների մասին օրենքի նախագծով սահմանվում են 1951-94 թվականի պատերազմի, 2016 թվականի ապրիլյան պատերազմի, այնուհետև 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Թուրքիայի և միջազգային վարձկանահաբեկիչների մասնակցությամբ Ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիայի հետևանքով բռնազավթված Արցախի Հանրապետության տարածքների իրավական
հատուկ ռեժիմն է։ Իրավական հատուկ ռեժիմն իրենից ենթադրում է այն, որ այդ օրենքով սահմանվելու է տեղահանված քաղաքացիների իրավունքների եւ ազատությունների իրավահարաբերությունները, մշակութային եւ բնական ռեսուրսների ժառանգության պաշտպանության իրավահարաբերությունները, այդ տարածքներում պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների գործնեության առանձնահատկությունները։ Հավելվածով նշվելու են բոլոր բռնազավթված բնակավայրերը, համայնքները, քաղաքները եւ բոլոր այն բնակավայրերը, որոնք այդ իմ նշված ժամանակահատվածում բռնազավթվել են Ադրբեջանի կողմից։ Մենք ունենք 7 շրջան, դա է Մարտունու շրջան, Մարտակերտի շրջան, Ասկերանի շրջան, Հադրութի շրջան, Շուշիի շրջան, Շահումյանի շրջան եւ Քաշաթաղի շրջան։ Շահումյանի շրջանը ասելովի նկատի ունենք եւ մեր նոր Շահումյանի շրջանը, որ կար մինչեւ 44-օրյա պատերազմը եւ 90-ականների մինչ այդ, հա, պատերազմը Շահումյանի շրջանը։ Արցախի արդարություն խմբակցության ղեկավար Մետաքսե Հակոբյանի կարծիքով նման օրենքն ավելի վաղ պիտի ընդունվեր եւ Ադրբեջանի նախագահի հնչեցրած կոչերը, հայտարարությունները, թե տարբեր միջազգային կազմակերպություններ պատրաստ են ներդրումներ կատարելու մեր հայրենիքի այն հատվածում, որը բռնազավթել է Ադրբեջանը, ավելի են ընդգծել նման օրենք ընդունելու անհրաժեշտությունը։ Բնականաբար պետք է մենք ունենայինք այդպիսի մի իրավական ակտ, որով կկարգավորվեին այդ բոլոր խնդիրները, եւ սա իր հերթին նաեւ մեսիջը, այսպես միջազգային հանրության է, որ դրանք բռնազավթված են եւ մեր հայրենիքի տարածքներն են, եւ այնտեղ յուրաքանչյուր միջազգային կազմակերպություն ներդրում անելուց առաջ պիտի հասկանա ու մտածի, որ ինքը անում է մի տարածքում, որը բռնազավթել են, դա ուրիշի հայրենիքն է եւ բռնազավթել են։ Օրենքի նախագծի հեղինակների կարծիքով օրենքը դեռ լրամշակվելու է, բայց անկախ նախագծի հնարավոր խմբագրումներից նույնն է մնալու մեկ պնդում. Ադրբեջանի կողմից բռնազավթված տարածքները մեր պատմական հայրենիքն են եւ հանդիսանում են Արցախի անբաժանելի մասը։ Շատ կարեւոր է, որ յուրաքանչյուրս գիտակցենք, որ մենք չենք հրաժարվում մեր հայրենիքից, եւ այս իրավական ակտը, այս օրենքը թող ի լրումը դրա, ի հաստատումը լինի նաեւ, եւ նաեւ լինի միջազգային կառույցների ու ընդհանրապես միջազգային հանրության համար, որ Արցախում հայերը չեն հրաժարվելու իրենց հայրենիքից եւ վերջ։ Օրենքի նախագիծը ազգային ժողովի կանոնակարգին համապատասխան անցնելու է բոլոր փուլերով եւ փետրվարի 16-ին ազգային ժողովի հերթական նիստում առաջին ընթերցմամբ դրվելու է քննարկման։ Ազգային ժողովը շաբաթվա վերջին հրապարակել է բռնազավթված տարածքների մասին օրենքի նախագիծը։ Նախագծում նշվում է, որ բռնազավթված տարածքներում մոտարերկրյա անձանց մուտքը, ելքը եւ տեղաշարժը թույլատրվում է միայն Արցախի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգերով։ Այդ կարգի խախտումն առաջացնում է Արցախի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պատասխանատվություն։ Ռուսական ռեգնում գործակալության գլխավոր խմբագիր ռուսաստանցի քաղաքագետ Մոդեստ Կոլերովը առաջին լրատվականի հետ զրույցում անդրադառնալով Արցախի խորհրդարանի նախաձեռնությանը ընդունել նախագիծ Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքների վերաբերյալ, նշել է, որ դա Արցախի ներքին խնդիրն է։ Ռուսաստանը հանդիսանում է անվտանգության երաշխավոր, ռուսական զորքերը կանգնած են Լեռնային Ղարաբաղում և ապահովում են բնակչության անվտանգությունը, իսկ ահա օրենքները, որոնք ընդունում է Արցախի խորհրդանը, Արցախի ներքին խնդիրն են և որևէ կերպ Ռուսաստանին չեն առնչվում, նշել է Կոլերովը։ Եվ կրկին ամփոփիչ ասուլիսներին վերադառնանք։ Շաբաթը սկսվեց առողջապահության նախարարի ամփոփիչ ասուլիսով։ Աշխատավարձերի աճ առողջապահության ոլորտում ևս կլինի։ Հունվարի 1-ից առողջապահությունն Արցախում անվճար է, բայց դեռ ժամանակ է պետք համակարգը բարեփոխումներին ամբողջությամբ համապատասխանեցնելու համար։ Նաև այս թեմային է անդրադարձել առողջապահության նախարարը։ Կորոնավիրուսի հերթական ալիքը հաղթահարել ենք, բայց վտանգը դեռ մեծ է։ Ամփոփիչ ասուլիսում հայտարարել է առողջապահության նախարար Միքայել Հայրյանը։ Կարճաժամկետ անկումից հետո հաստատված նոր դեպքերի թիվը կրկին աճում է։ Հավատացեք, ամբողջ աշխարհը մեզ զգուշացնում է, որ դա ընդամենը ալիքային ձև է եւ այդ ալիքը բարձրացում է տալու եւ մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչին։ Ցավալի է, բայց կորոնավիրուսով մայրը մենք ունենք եւ այս պահին ունենք ծայրահեղ ծանր հիվանդներ, որոնք գտնվում են մեր ռեանիմացիոն բաժանմունքում, եւ ունենք ծանր հիվանդներ կորոնավիրուսով, որոնք այս պահին բուժում են ստանում։ Այսինքն հիվանդանոցային օղակը, այդ թեթևացումը ինքը չի տեսնում իր վրա։ Հանրային վայրերում ոչ միշտ են հետևում հակահամաճարակային կանոնների նահազանգում են լրագրողները,
ոլորտի պատասխանատուն հիշեցրել է, հանրային առողջության պետք է հետաքրքրված լինեն բոլորը, նախարարությունը միայնակ արդյունքի հասնել չի կարող։ Նաև ունենք հիմնարկներ եւ աշխատողներ, ովքեր շատ թերի են եւ անհավատ են վերաբերվում այդ հարցերին, դա ընդամենը քիչ ուսումնասիրության եւ չգիտության հետևանք է, այսպես ասած։ Առաջին դեղաչափով պատվաստվածների թիվն Արցախում կազմում է 5804, երկրորդ դեղաչափով 4120 քաղաքացի է պատվաստվել։ Միքայել Հայրյանի խոսքով ինքը նույնպես պատվաստվել է, բայց չի հանրայնացրել։ Երրորդ դեղաչափի դեպքում լուսանկար կհրապարակի։ Առաջինը, որ բերեցին, դա եղել է ընդամենը Սպուտնիկ V-ն եղել, միայն մեկ պատվաստուն է եղել եւ նույնիսկ ծրագիր չի եղել, որպեսզի մուտքագրենք, եւ մենք Ռուսաստանի դաշնությունից մեր կոլեգաների հետ իրենց մոտ այս ձևաչափով պատվաստվել ենք եւ ընդհանրապես ես չեմ դիտարկել, որ դա որևիցե բան պետք է արձանագրվի, բայց հավատացեք, իմ բուստերնի դոզան բոլորը տեսնելու են։ Հունվարի 1-ից առողջապահությունն Արցախում անվճար է, բայց դեռ ժամանակ է պետք համակարգն ամբողջությամբ համապատասխանեցնել բարեփոխումներին։ Նախարար Հայդեյանի գնահատմամբ ներդնում են հսկողության մեխանիզմներ, որ որակապահովեն։ Քանի որ մենք ոչ միայն պետք է անվճար բուժօգնություն տրամադրենք, այլ նաև պետք է ամենակարևորը որակապահովենք այդ ընթացքին, եւ շտկումներ լինելու են, եւ մենք բոլորս պետք է միասին մի քիչ համբերատար լինենք, որովհետեւ այդ շտկումները լինելու են ընթացիկ, այսինքն մենք պետք է եւ աշխատենք, եւ ընթացիկ դուրս եկած թերացումները շտկենք։ Անվճար առողջապահության համար քաղաքացիների էլեկտրոնային գրանցումը պարտադիր է։ Գործընթացի մեկնարկը նախատեսում են փետրվարի 1-ից։ Վաղվանից նախատեսում ենք արդեն բոլոր պետական հիմնարկներին հանձնարարել, որոնք որպեսզի շուտապույտ կերպով իրենց ընտանիքներով հանդերձ մաքսիմալ ակտիվ կծագրվենք, որպեսզի կարողանանք հսկենք այս պրոցեսը եւ բնակչության համար դարձնենք շատ մատչելի։ Առողջապահական համակարգում կադրերի հարցը կրկին հրատապ է։ 70 տարբեր մասնագիտությունների գծով բժշկի կարիք ունեն։ Սրան զուգահեռ կան մասնագետներ, ովքեր պետպատվերի շրջանակում սովորել, բայց չեն վերադարձել աշխատանքի։ 11 հոգու գործով առողջապահության նախարարությունը դիմել է դատարան։ 2021-ն ամփոփել է նաև արդարադատության նախարարը, ինչով է զբաղվել նախարարությունը իր ստորաբաժանումներով, արդյոք հաջողվել է վերականգնել համակարգի անխափան աշխատանքը, ինչ թեմաներով են առավել հաճախ արդարադատության նախարարությանը դիմում քաղաքացիները, ինչպես է փոխվել ծնունդների և մահերի հարաբերակցությունը և անգամ որոնք են եղել նորածիններին տրվող ամենատարածված անունները 2021 թվականի ընթացքում։ Այս և այլ մանրամասներ ասուլիսի ընթացքում լրագրողներին ներկայացրել է Ժիրայր Միրզոյանը։ 2021 թվականին արդարադատության նախարարություն մուտքագրվել է 6439 նամակգրություն նախորդ տարվա 5168-ի դիմաց։ Դրանք ստացվել են ինչպես պետակամարմինների և նախարարության տարածքային ստորաբաժանումների, այնպես էլ կազմակերպությունների անհատ ձեռնարկատերերի ու տարբեր քաղաքացիների կողմից։ Հաշվետու տարում նախարարության կողմից մշակվել են 66 օրենքների, կառավարության 27 որոշումների նախագծեր, որոնց գերակշռ մասը ընդունվել է ազգային ժողովի և կառավարության կողմից, իսկ մնացածը գտնվում են ընթացքի մեջ։ Էական փոփոխություններ են կատարվել հատկապես նոտարիատի և դատական ակտերի հարկադիր կատարման բնագավառներում։ Կատարված փոփոխություններով Արցախի Հանրապետությունը սահմանվել է որպես մեկ նոտարական տարածք։ Այսինքն նախկին Ստեփանակերտի և 7 շրջանների առանձին նոտարական տարածքները դարձել է մեկ նոտարական տարածք 9 նոտարներով։ Ընդհանուր առմամբ նոտարների թիվը չի փոխվել, մնացել է նույնը։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության կողմից 2021 թվականին հարուցվել են 6918 կատարողական վարույթներ, որոնք օրենքով սահմանված կարգով գտնվում են կատարման փուլում։ Բոլոր կատարողական վարույթներով բռնագանձված արժեքների ընդհանուր գումարը կազմել է 241.823.811 դրամ, պետության օգտին 30.264.790 դրամ, ֆիզիկական անձանց օգտին 28.084.389 դրամ, իրավաբանական անձանց օգտին 183.474.632 դրամ։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման ոլորտում կատարվել է ընդհանուր թվով 5212 ակտային գրանցումներ։ 2021 թվականին գրանցվել է 1555 ծնունդ։ Սա 2020 թվականի ցուցանիշից պակաս է 113-ով։
իսկ 2019 թվականի ցուցանիշից 576 հոգ։ Ծննդյանակտային գրանցումների ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նորածին տղաներին տրվող ամենատարածված անուններն են եղել Դավիթը, Նարեկը և Տիգրանը, իսկ աղջիկ երեխաների համար Նարեն, Մարիան և Մանեն։ Ամուսնությունների թիվը եղել է 1314, մենք ամուսնությունների բավականին մեծ աճ ունենք նախորդ երկու տարիների համեմատ։ Ամուսնալուծությունների թիվը կազմել է 154, որը ավել է 140-ով 2020 թվականին և պակասը 13-ով 2019 թվականի համեմատ։ Նախարարության ստորաբաժանումների կողմից հոգուտ պետական բյուջեի գանձված ընդհանուր գումարի չափը կազմել է 88.652.890 դրամ, ընդհանուր առմամբ գերատեսչությանը հետ պատերազմյան ժամանակահատվածում հաջողվել է լուծել առաջադրված խնդիրները և ապահովել համակարգի գործնեության բնականոն ընթացքը։ 2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանված 38,000 քաղաքացիներից 16,000-ն Արցախ է վերադարձել 2021 թվականին։ Տեղափոխման և տեղավորման հարցերում հայրենադարձներին աջակցում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Հայկ Խանոմյանը փետրվարի 4-ին ամփոփել է 2021-ի արդյունքները և խոսել 2022 թվականի անելիքների մասին։ 44-օրյա պատերազմի հետևանքով տեղահանված 38,000 քաղաքացիներից 16,000-ն Արցախ է վերադարձել 2021-ին։ Տեղափոխման և տեղավորման հարցերում հայրենադարձներին աջակցում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Պատերազմական գործողությունների հետևանքով անօթևա մնացած և սոցիալական սուղ պայմաններում հայտնված անձանց համար կացաների վարձակալության ու անհատույց օգտագործման տրամադրման ծրագիրը, որի շրջանակներում կնքվել է 2812 վարձակալության պայմանագիր Ստեփանակերտում և 712-ը շրջաններում, ինչպես նաև 2000 մարդ օգտվում են հյուրանոցային ծառայություններից։ Հայրենադարձների ինքնազբաղվածության ապահովման համար նախարարությունը փոքր դրամաշնորներ է տրամադրել։ Ավելի խոշոր ներդրումներ կլինեն տեքստիլ արդյունաբերության ոլորտում, որ հատկապես կանայք մշտական աշխատանք ու եկամուտ ունենան։ Այս պահին Մարտունու շրջանում տարբեր նախաձեռնություններով փորձում ենք գյուղական համայնքներում արդյունաբերական ձեռնարկություններ ստեղծել, հիմնականում տեքստիլ և վերամշակող, այս խնդիրը նույնպես լուծելու համար։ Նաև պետական որոշակի ծրագրեր կլինեն, այդ թվում նաև մեր նախարարության միջոցով ինքնազբաղ մարդկանց օգնելու, փոքր դրամաշնորներ տրամադրելու և այլ ծրագրերի հետ կապված։ 2021 թվականին մեծ աշխատանք է կատարվել էներգետիկ ոլորտում։ Կարճ ժամանակում կառուցվել է Ստեփանակերտ Մարտունի ճարտար 45 կիլոմետրանոց օդային գիծը։ Հաշվետուտարում կառավարությունը 12.3 միլիարդ դրամ է հատկացրել բնակիչ բաժանորդների սպառած գազի և էլեկտրաէներգիայի գնի սուբսիդավորման համար։ Այս տարի նույնպես միլիարդավոր դրամներ են հատկացված էներգետիկ ոլորտին, բայց այն առավել կողվեն զարգացման ծրագրերին։ Օրինակ, չգազաֆիկացված համայնքներում արևային ջրատաքացուցիչներ ծրագիր կիրականացնենք, որի 50%-ը կսուբսիդավորի պետությունը և մյուս 50%-ը վարկային միջոցներ կլինեն, որոնք արդեն առկա են և ՖԻԴԵՍ-ի միջոցով կտրամադրեն բնակիչներին։ Ինչպես նաև ֆոտովոլտային կարաններ կտեղադրվեն բոլոր համայնքներում, դպրոցներում, համայնքային շենքերի վրա, նաև Ստեփանակերտի կարևոր օբյեկտների վրա, կրճատելու նրանց էներգետիկ ծախսը։ Անդրադառնալով իր հրաժարականը պահանջող հադրութեցիների Երևանում կայացած ակցիային, Հայկ Խանոմյանը նկատել է, պետական ծրագրերն ուղղված են համայնքային զարգացման և ժողովրդագրական աճին։ Նրա խոսքով այդ մարդկանց պահանջը չի համապատասխանում գործող ծրագրերին։ Խումբ կա, որ ասես դրած ուզում է տենց, որ իրանց Երևանում պահեն, պահպանեն, պահպանեն, տոնարն։ Չկա այդպիսի բան։ Ես Արցախի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարարն եմ, իմ գլխավոր նպատակը Արցախի համայնքների զարգացումը և թվի ավելացումը։ Պիտի ընտրություն կատարեն, դա էլ է մարդու ընտրություն, ես իրենց չեմ եղած։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն այս տարի նախատեսում է ապահովել 7,000 տեղահանված քաղաքացու վերադարձը Արցախ։ Դեռ օրակարգում է մնում կադրային փոփոխությունների թեման, որն անոնսավորել էր երկրի ղեկավարը, չի բացառվում, որ կառավարության անդամներից ոմանք հերթական ասուլիսն անցկացրեցին, իսկ ոմանք նախարարի կարգավիճակում թերևս վերջինը։ Անոնսավորվել են նաև խորքային փոփոխություններ, մոտ մեկ շաբաթ առաջ Արայիկ Հարությունյանը ստորագրել է հրամանագիր նախագահին առընթեր սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ, այն գլխավորում է Արայիկ Լազարյանը։
Հանձնաժողովին հանձնարարվել է եռամսյա ժամկետում նախագահին ներկայացնել Արցախի Հանրապետության սահմանադրության բարեփոխումների հայեցակարգը, այնպես որ առաջկայում ակտիվ զարգացումներ են ուրվագծվում։ Այս հանդիպման համար այսքանն էինք նախատեսել, մենք կշարունակենք հետևել զարգացումներին, շաբաթը կամփոփենք միասին, մնացեք խաղաղությամբ։